ամեն ինչի համար է կրում իշխանությունը պատասխանատվություն։ Իսկ ո՞նց է դա զգացում այդ կրելը։ Դուք բոլորդ ապրում եք Միայն բառերով չլինի։ Գործնականում ո՞նց ենք տեսնում այդ պատասխանատվություն կրելը։ Դուք ապրել եք, տեսել եք տարիներ առաջ ոնց է եղել ու հիմա ոնց է։ Ոնց է։ Ակնհայտ երևում է, որ տարբերություն կա։ Այդ պատասխանատվություն կրելը ոնց եք տեսնում։ Նայեք, նայեք, այսօր լուսավորեք, որ նայ մարդիկ էլ հասկանան տարբերությունը։ Ես ձեզ շատ հարգում եմ, ձեր աշխատանքը շատ հարգում եմ։ Ժողովուրդ ջան, հիմա տեղը չի, ժամանակը չի։ Դուք նորմալ եք համարում ես։ Չէ, դե գիտեք, հիմա մտահոգիչ հարցադրումներ են հնչում, այս մարզի մարզպետն էլ դուք եք, ու նաև այդ հարցադրումներն ի դեպ ձեր քաղաքական առաջնորդն է բարձրացրել, ով պիտի կանխարգելեր։ Ժամանակի շուտ հրապարակումներ, մեկնաբանություններ պետք չի անել։ Կա քրեական գործ հարուցված եւ հանգամանքները կպարզվեն, ես այսօր էլ ասել եմ, կրկնում եմ, բոլոր մեղավորները պատասխանատվության Բայց ժամանակի շուտ Նիկոլ Փաշինյանը արդեն արեց։